Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ եւս 3 հիվանդ տեղափոխվել է Հայաստանի Հանրապետություն։ Շատ կարևոր է նշելու, որ այդ մարդկանց անունները մենք ստանում ենք առողջապահության ոլորտի պատասխանատուներից, այսինքն Կարմիր խաչի միջազգային կոմիտեն չէ ընտրում, ում պետք է տեղափոխել Հայաստան։ Մեզ ուղակի դիմում են որպես չեզոք միջնորդի և մենք արդեն կողմերի հետ բանակցելով քնարկելով կազմակերպում ենք Լաչինի ճանապարով այդ տեղափոխումը այդ մարդկանց։ Դեկտեմբերի 19-ից սկսած կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ շուրջ 50 հիվանդ է տեղափոխվել Հայաստանի Հանրապետություն։ Կոմիտեն շարունակում է աջակցել նաեւ կիսված ընտանիքների միավորման ծրագրին։ Այսօրվա խմբի մեջ կար նաեւ մի ընտանիք, որը որ ճանապարհվում է, որը որ գնում է իրենց ընտանիքի մյուս անդամների հետ վերամիավորվելու նպատակով։ Ինչպես գիտեք, հունվարի 20-ից առաջի խումբն էր մարդկանց, որ արդեն փորձել ենք օգնել, որպեսզի ընտանիքները տարանջատված միանան իրար հետ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն որպես չեզոք միջնորդ կազմակերպում է նաև առողջապահության նախարարության բժշկական պարագաներով ու դեղորայքով բեռների տեղափոխումը Գորիսից Արցախ։ Գոհար Ռուստամյան, Միրուժան Հարապետյան, Օր լրատվական։